Վերջին շրջանում դարձյալ ակտիվացան, այսպես ասած, բորբոքվեցին կրքերը շինարարական ճարտարապետական կոթողների ապամոնտաժման նոր շինարարությունների կապակցությամբ, մասնավորապես վերջնորին գիտենք, ինչպես գիտենք, Արամի 30 հասցեում ապամոնտաժված շենքի շուրջ կրքերը թեժացան, Զվարթնոց օդանավակայանի կլոր համալիրի ապամոնտաժման որոշման դեմ է հանրությունը, կարծես թե բողոքում, այս ամեն ինչ, այս տենդենսները, քանդել հինը, քանդել ոչ միայն ուղղակի շենքեր, այլ նաև ճարտարապետական արժեք ունեցող համալիրներ, տեղի ինչ-որ նոր բաներ կառուցել, ինչ է սա նշանակում ձեր կարծիքով և ուր է տանում այս միտումը։ Գիտեք, իհարկե, այդ ամեն ինչը դժվար տանելի է, որովհետև ոչ մեկը չի ասում, որ մենք չկառուցենք, պետք է կառուցենք, բայց յուրաքանչյուր քաղաք ունի իր պատմության էջերը, ճարտարապետական այն նվաճումները, որ ունի, և դրանով է ներկայանում, վերջին հաշվով այդպես է, և քաղաք այդպես է դառնում, որ և կառուցվում է, և պահպանվում է այն, ինչ որ ինքը ունի, անցյալի իր էջերից, անցյալի իր նվաճումներից։ Մենք կարծում ենք, որ քանդելը բոլորովին չի նշանակում, որ մենք առաջ ենք գնում նոր բան կառուցելով, նաև պետք է մենք պահպանենք այն, ինչ որ մենք այդ նվաճումը ձեռք ենք բերել ժամանակին։ 80 թվականին կառուցված օդանավակայանը, որը բոլորը գիտեն, հանրությունը գիտի, մասնագիտական շրջանները գիտեն, և խորհրդային միության մեծ ընդունելություն կտած օդանավակայանի շենքերից մեկն էր, և կոնցեսիոները բոլորովին հաշվի չի նստում այս հանգամանքների վրա։ Իհարկե պետք է կառուցվի նոր տերմինալ, եղած տերմինալներ շատ լավ ընդունվեց բոլորի կողմից, բայց քանդել հին օդանավակայանը կարծում ենք, որ բոլորովին չի այս կոնտեքստի մեջ մտնում։ Ընդհակառակը, պահելով դա և ունենալով նոր տերմինալներ, ավելի ներկայանալի կլինենք մենք, այսինքն ճարտարապետական և հին կառույցը կմնա, և նոր կառույցներ կունենանք, և դրանով կհարստանանք։ Միշտ նշվում է, որ նրանք սեյսմիկ անվտանգության խնդիրներն են, կամ չեն համապատասխանում չափանիշներին, ինչ չափանիշներ են դրանք վերջը փորձենք հասկանալ, և արդյոք այդքան վատն են բոլոր շենքերը, և չեն համապատասխանում իսկապես չափանիշներին, և ինչ կարելի անել, որպեսզի ոչ թե քանդվեն, այլ համապատասխանեցվեն առկա նոր չափանիշներին։ Խնդիրը նրանում նա, որ սկզբունքն է կարևորը։ Եթե մենք ուզում ենք պահպանենք շենքը, սեյսմիկ վտանգը, որպես այդպիսին, կարելի է վերացնել, որովհետև եթե մենք ասում ենք սեյսմիկ վտանգավոր է, մեր այսօրվա քաղաքի բոլոր շենքերը սեյսմիկ վտանգի մեջ են, որովհետև մեծ մասամբ բնակելի շենքերը արված են մինչև 7 բալի համար, 7 բալի համար, և այդ վտանգը կա, ինչ մենք պետք է բոլորը քանդենք հիմա, իհարկե ոչ։ Մենք պետք է աշխատենք ամրացնենք, աշխատենք նրանց այնպես պահել, որպեսզի այդ վտանգից զերծ մնանք։ Ինչ վերաբերվում է այրոպորտին, նա ռեսուրս ունի, որովհետև ի հակառակ բնակելի շինարարության նման շենքերը կառուցվում են ավելի մեծ կայունությամբ, որովհետև նրանք հաշվված են 100-200 տարվա համար։ Հետևաբար այրոպորտի շենքը ռեսուրս ունի, և եթե նա այդքան ժամանակ գտնվել է անբարենպաստ վիճակում, այսինքն ոչ մի որոքում չի կատարվել, հետո չեն քննվել, երբ ինչ կարելի է վերացնել թերությունները, բնականաբար նա կամաց-կամաց ինչ-որ մի ժամանակ դուրս կգա, որ նա սեյսմիկ վթարային վիճակում է գտնում։ Բայց մեր մասնագետները այ հիմա մեկ անգամ եւս նայում են և տեսնում են, որ նման վտանգ չկա, այսինքն պատճառաբանել, որ նա սեյսմիկ վտանգ է իրանից ներկայացնում, այդպիսի բան չկա։ Եվ գիտեք ինչ, բոլոր այն քանդված շենքերը, որ հիմա ես նշեմ, ասենք թե Սևան հյուրանոցը, երիտասարդական պալատը, մյուսը, որոնք մենք կորցրեցինք, նրանք բոլորը ի սկզբանե հենց այդպիսի ներկայացմամբ էր տրված, որ դրանք սեյսմիկ վտանգ են ներկայացնում, մենք քանդում ենք ինչ-որ մի մասը, որպեսզի ամրացնենք, բայց հետո այդ քանդումը վերածվում ամբողջ շենքի ոչնչացմանը կամ ապամոնտաժմանը, որը անթույլատրելի է։
Եթե նման վտանգ է ներկայացնում, ուրեմն մենք պետք է աշխատենք նրան պահել։ Ձեր մասնագիտական կարծիքը կներկայացնեք, ինչպես կարելի է պահել, կան առաջարկություններ, թե ինչպես կարելի է պահպանել։ Մեր կողմից կան առաջարկություններ, եւ առաջարկություններ կան նաեւ թե ինչպես կարելի է այդ շենքը օգտագործել, բայց խնդիրը նրան է, որ կոնցեսիոները դրա մասին չի ուզում նույնիսկ լսել։ Մենք անընդհատ խնդրում են կոնցեսիոներից, որ իր մասնագետների խումբը աշխատի մեր մասնագետների, տվյալ դեպքում հայ նախագիծի Սիուտի մասնագետների հետ, որոնք հին օդանավակայանի հեղինակ ինստիտուտա կոչվում, բայց ոչ մի կոնտակտ չի ստացվում մեր մոտ դեռևս։ Նրանք ի սկզբանե ընդունել են մի որոշում, որից հետ չեն ուզում կանգնել։ Հանդել նորը կառուցել, ինչպես եք վերաբերվում դուք դրան, որպես ճարտարապետների միության ներկայացուցիչ։ Գիտեք, սեփականատերերը դժվար են պատկերացնում, որ կամ լրիվ չեն պատկերացնում իրենց ունեցած հարստությունը, այսինքն այսպես կոչված այդ մեր հին շենքերը կամ մեր ժառանգություն ստացածը, նրանք հաշվում են արդեն հին, անպետք, որը կարելա դեն գցել, մի իր, բայց այդպես չի։ Եթե այդպես լիներ, ամեն անգամ մի նոր քաղաք պետք է սարքվեր բոլորի, եւ քաղաքը ոնց ասեմ, անընդհատ քանդումների եւ սարքումների կառուցումների մեջ պետք է լիներ։ Եվ մենք միշտ էլ օրինակ ենք վերում Եվրոպային, եվրոպական քաղաքները, եվրոպական բոլոր քաղաքները իրենց արժեքները պահպանում են, նույնիսկ այն շենքերն են պահպանում, որոնք միջավայրային դեր են կատարում։ Չէ՞ որ քաղաքը ունի իր պատմությունը եւ այդ միջավայրային շենքերի միջոցով ան այդ բոլորը անում։ Ինչու՞ Փարիզին ոչ մեկը չի ուզում քանդի եւ նոր քաղաք կառուցի։ Եթե ուզում են նոր կառույցը կատարեն, Փարիզում կատարվեց այդ նոր կառույցների համար հատկացված տարածքը դեֆանսը։ Խնդրեմ, նոր քաղաք բոլորովին չի խանգարում հին քաղաքի միջուկին եւ ընդհակառակը լրացնում է։ Որտեղ եք դուք տեսնում խնդրի լուծումը եւ ինչպես։ Հետագան մենք հիմա պատկերացնում ենք, որ մենք երևի թե կաշխատենք մեկ անգամ եւս կոնցեսիոների հետ հանդիպել նրանց խմբի հետ եւ աշխատել նրանց հետ, որովհետեւ այդ աշխատանքը, ամբիչական աշխատանքը իր արդյունքը տալիս է, ինչպես մենք տեսանք նախքին մեր աշխատելու ժամանակ։ Միայն այստեղ պետք է լինի եւ կոնցեսիոների կողմից քայլ դեպի մեզ, եւ մենք, որ առաջարկներ ունենք, շատ հնարավոր է, որ ինչ որ հանգույցներ ձևափոխվեն, պարզ է, փոխվել է այդ տեխնոլոգիան եւ նման միջամտություններ կարող են լինել, բայց շենքը ամբողջապես պահելը շատ կարեւոր է։ Եւ կասեի պետության իրոք խոսքը անպայման, իշխանությունների խոսքը, որովհետեւ վերջին հաշվով այդ բոլորը անպայման են դեղել լուծվում։ Մենք ուզում ենք պահպանենք այն շենքը, որը մեր համար, բոլորիս համար, հանրության համար շատ թանկ է։